Իմսիրելի հետևորդներ, սպասում եմ ձեզ ԱՄՆ-ում, Լոս Անջելեսում, մեր Գլենդելում մասնաճյուղում, որտեղ ձեզ սպասում են անակնկալներ, հանդիպումներ, խորհրդատվություններ, մեր նոր կենտրոնի բացման արարողությունը։ Ովքեր եղել են մեզ հետ այս տարիների ընթացքում, ճանոթ են իմ մեթոդներին, սպասում են ձեզ նորություններ, ասենք որ նոր ներդրումներ ենք ունենալու կենտրոնում եւ հետաքրքիր առողջական aeroflex yoga ծրագրերի, ինչպես նաեւ բաց դասերի հնարավորություն բնության գրկում, այս ամենը ձեզ է սպասվում, թե երեխաների թե մեծահասակների համար մենք իրականացնում ենք տարբեր ապարատային մաքրման ծրագրեր, մակաբուծային հայտնաբերման, ձեր օրգանիզմի տոքսիկացիայի, թթվածնային քաղցի ֆոնի, տարբեր կարևոր միկրոէլեմենտների դիֆիցիտի։ Ահա այս հնարավորությունը ունենք ԱՄՆ-ում ստուգվել լիդոսքրին թեստավորմամբ, ինչպես նաև կարգավորել օրգանիզմի նյութափոխանակությունը, քաշի խնդիրները, այն նոր ծրագրեր են սպասվում հենց քաշի կարգավորման ասպարեզում, ինչպես նաև ողնաշարային, հոդային, մկանային, նյարդային խնդիրների ճնշման կարգավորման, ըստ որում տարիքային սահմանափակում չկա։ Ասեմ ունենք, որ արդեն հոյակապ արդյունքներ մեր այցելուների մոտ, մարդիկ տարբեր տարիքային, տարբեր առողջական խնդիրներով ստացել են հետաքրքիր արդյունքներ եւ անպայման ուզում եմ լսել ձեր արձագանքը, հանդիպել ձեզ հետ։ Ունենք այդ հնարավորություն, ուղղակի կար ժամանակով եմ այս անգամ այցելելու, այնպես որ սկսեք հերթագրվել, գրանցվել, տվյալները կտեսնեք մեր կոնտակտային, անպայման սպասում եմ ձեզ ԱՄՆ-ում։